Այդ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արամ Փախչանյանն է այսօր հյուրն կալվել իրական մաղորդաշարի տաղավարում։ Բարի օր։ Բարի օր։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար, Արամ։ Եվ քանի որ այս տաղավարում վերջին գոնե մեկ տարում հիմնականում խոսակցության թեման եղել է մեր երկրի ընտրությունը այս կամ այն ուղությունների իմաստով, չգիտեմ, բևեռների իմաստով եւ այլնի իմաստով, դուք ինչ կարծիք եք, ընդհանրապես մեր երկիրը, մեր ժողովուրդը ունի կարիքը այդ բևեռների ակամայտ ընտրության։ Ընտրության կարիք միշտ ունի ժողովուրդը, եւ կարծում եմ, որ մենք պետք է գիտակցենք, որ ժողովրդի ընտրությունը եւ ընտրության հնարավորությունը շատ կարեւոր են, բայց դրա իրագործման միջոցը մի քիչ այլ է, մենք միշտ պետք է ժողովրդի մեջ ունենանք մարդիկ, որոնց հասարակ մարդիկ վստահում են եւ հետեւում են, որտեվ դու չես կարող ամենագետ լինել, եթե քո գործը այսօրվա քո հացը վաստակելն է։ Եվ ամեն մարդ չի ցանկացած հասարակության մեջ, ամեն մարդ չի, որ ժամանակ ունի խորասուզվել գիտության, մշակույթի, խնդիրների մեջ ճիշտ ընտրություններ կատարելու համար։ Միշտ պետք է լինեն մարդիկ, որոնք այդ ընտրությունները առաջարկում են եւ այդ ընտրությունների շուրջ ունենում են բաց քննարկումներ, եւ մնացածներին լսում են եւ իրենց հետեւություններն են անում եւ ընտրում են իրենց համար այն պատկերացումն, այն մտածելակերպը, որոնք իրենց տեսակետից ավելի նպաստավոր են։ Հիմա խնդիրը միշտ գալիս է նրան, թե ինչն է նպաստավոր, եւ այստեղ կա խնդիր եւ լուրջ խնդիր, որովհետեւ երկու բան կա, որ ուզում եմ դրա մասին ասել։ Առաջինը, որ այդ նպաստավորության հարցը ամեն դեպքում միայն ռացիոնալ մտածողության դաշտում չէ, որովհետև աշխարհը շատ փոփոխական է, եւ շատ որոշումներ բոլորս ներառյալ ղեկավարները աշխարհում կատարում են ինտուիտիվ։ Ի վիճակի չես դու ամեն բան վերլուծել, որպեսզի որոշում կայացնես, դու պետք է համագումարը բոլոր իրականությունների ընդգրկես քո մտածողության մեջ եւ ինչ որ եզրակացության գաս։ Բայց դա իրագործելի է կամ իրականանալի է Հայաստանի պարագայում, հա, մի քիչ իհարկե հումորով, բայց մենք գիտենք, որ մեր երկրում ամեն առավոտ գոնե թե մի միլիոն Նապոլեոն է արթնանում, էլի, քնից։ Հա, այդ խնդիրը կա, մենք մեկես մյուսին լավ չենք լսում, մենք նախընտրում ենք խոսել, մենք չենք վստահում մեկես մյուսին Հայաստանը։ Մանավանդ կարծիք։ Այո, մանավանդ կարծիք։ Այո, Հայաստանը փոխադարձ վստահության տեսակետից հասարակության մեջ զբաղեցնում է աշխարհում վերջին տեղերը, ցավոք, ու դա շատ ցավալի է, որտեղ դրա հետևանքները բազմաթիվ են եւ բազմապիսի են ներառյալ մեր աղքատությունը որպես երկիր, որովհետև այդ չհամաձայնվելու, փոխադարձ չվստահելու շուրջ մենք ստիպված ենք կառուցել թանկ համակարգեր կամ թանկ հարաբերություններ, որոնք բերում են նրան, որ ամեն ինչը մեզ համար շատ ավելի դժվար է դառնում, շատ ավելի թանկ է դառնում։ Եթե ասենք երկու մարդ ուղղակի իրար վստահում են, մեկը խոստանում է եւ անում է, եւ մյուսը բարիկարգի չնի, ոչ իրավաբան ունենալու, ոչ պայմանագիր կնքելու, ոչ հետո հետևելու 10 անգամ զանգելու։ Ցավոք, որը շատ ակտուալ է եւ շատ հաճախ գործում է մեր հարևան մահմեդական երկրներում։ Այո։ Այո, ցավում եմ ասում, որովհետեւ նույն Իրանում եթե գողացած ձերքդ կտրում են, կամ խոսք տվեցիր, անում ես։ Կամ խոսք տվեցիր, անում ես, դրա համար իրենք սովորաբար այնպես են խոսում, որպեսզի խոսքը չտան, որովհետեւ գիտեն, որ տվեցին, պիտի անեն։ Այո։ Եվ դա, այսպես ասեմ, հասարակության մեջ վստահության բարձր մակարդակը, դա հասարակության արդյունավետության հիմնական գործոնն է։ Ասենք, եթե դուք գնաք որևէ մի զարգացած երանության երկիր, ես որպես օրինակ կարող եմ վստահել Դանիա, որտեղ շատ լավ գիտեմ, Դանիա, Շվեդիա, Նորվեգիա, հա, Շվեդիան, որը մի քիչ հիմա տարապում է, որտեղ մեծ ներհոսք է ունեցել այլ երկրներից եկած, հա, այլ մշակույթ կրող մարդկանց, եւ հիմա այդ մարդկանց մարսելու խնդիր ունի, հուսամ կստացվի իրենց մոտ։ Բայց օրինակ Դանիա, որ մի քիչ ավելի զգուշավոր է այդ առումով, այնտեղ մարդիկ առավոտյան իրար տեսնելիս փողոցում ժպտում են իրար եւ բարևում են, անկախ ճանաչում են, իրար չեն ճանաչում, այնտեղ կա անհավանական բարձր փոխադարձ վստահություն։ Բայց Միացյալ Նահանգներում նույնպես շատ հաճախ ես դրան հանդիպել եմ, ժպտալում, բարևելում, օտար մարդիկ։ Միացյալ Նահանգների ժպտալը մի քիչ ավելի արհեստական է, քան Դանիայի ժպտալը։ Դանիայի ժպտալը շատ բնական է, տրամադրություն ստեղծում, բայց ասեն, որ ոմանք ինձ պատմել են, մարդիկ, որոնք մշակույթաբան են, որ Ամերիկայում մինչև 60-ական թվականները այդպես չէր,
մարդիկ ավելի շատ այդ կովբոյի 60-ական թվականները Մակարտնիզմ էր Միացյալ Նահանգներում, չմոռանանք, այնտեղ ռասայական խտրականություն, բազմաթիվ խտրականություններ կային եւ նաեւ այդ կովբոյի մշակույթներ շատ տարածված, որը դառը դեմքով բանը վտանգավոր Սիգարը բերանին, ասում են, որ մշակույթը փոխեց Գագարինը Եգիպտով։ Երբ որ նա առաջին անգամ թռավ դիեզերք եւ այդ ժպիտը դեմքին եկավ Ամերիկա, իրենք ապշեցին, թե այս մարդին շլավ է ժպտում եւ որոշեցին, որ իրենք է պետք է իրեն ժպտում։ Ամերիկացին շատ արագ սովորող ազգ է։ Իրենք, քանի որ իրենք սեփական մշակույթ մեծ ժամկետ չեն ունեցել ձևավորելու համար եւ իրենց մշակույթը բաղկացած է բազմաթիվ մուլտիմշակութային երկիր է, իրենք նաեւ շատ զգայուն են այլ մշակույթների նկատմամբ այն առումով, որ լավ բաները միանգամից վերցնում են։ Դա ընդհանրապես կայսրության կարևորագույն հատկանիշն է։ Ընդ որում նաև հայկական։ Նաև հայկական։ Ես շատ զարմացել էի առաջ անգամ, երբ որ եղա Միացյալ Նահանգներում, երբ որ տեսա, թե նույն ամերիկացիների համար ինչ սովորական բան է, ասենք, դիցուք հայկական ինչ-որ փոքրիկ միաստատություն մտնել, լահամաջու պատվիրել, լավաշ գնել, իսկ այսօր հայկական բազմաթիվ խանութներ կան, որտեղից հենց ամերիկացիները օգտվում են։ Ամերիկացիները շատ բաց են այդ առումով, եթե դա շատ լավ հատկանիշ է, եթե դու ուզում ես անընդհատ մնալ զարգացման մեջ, բայց նաև դու պետք է զգուշ լինես, դու պետք է շարունակես դրա այդ մեկտեղ դավաներ քո հիմնական արժեքները, դրանից չհեռանալ, ամերիկացիների համար օրինակ ժողովրդավարության արժեքը սրբությունն է, եւ հիմա մենք տեսնում ենք ինչ պայքար է ընթանում այդ արժեքի շուրջ, քանի որ կան տարբեր պատկերացումներ, թե դա ինչ է Ամերիկայում, դա բնական է, բայց այդ դիսկուրսը շատ սրվել է հիմա, բայց նաև ոգևորիչ է, որ այն կա այդ դիսկուրսը, այն չի լրացվում, այն չի դադարեցվում, այն աննարն է դրսնում, որ այդ մարդիկ շատ դուրջ վերաբերում են իրենց այդ եւ ժողովրդավարական համակարգը, անկախ նրանից, թե ով կլինի ղեկին իշխանության, հանրապետական, դեմոկրատ կամ չգիտեմ թե քուզ ինչ որ անհայտ մեկը, միևնույն է, համակարգը գործում է։ Համակարգը գործում է։ Մեր ողբերգությունը, մեր խնդիրը Հայաստանի, ինձ թվում է հենց կարևորագույն խնդիրներից մեկը դա է։ Մեր մոտ այդպես էլ 30 տարվա ընթացքում չձևավորվեց այդ կառավարման, լավ չեմ ասում, իդեալական, ընդունելի նորմալ համակարգը։ Դե մեր մեջ ասած, եթե մենք համատենք Ամերիկայի հետ, թե ինչքը ինչպես է ստեղծվել, այնպես չէ, որ իրենք շատ բարենպաստ են ստեղծվել իրենց քաղաքացական պատերազմը այդ համակարգը ձևավորելու ընթացքներ։ Հիմա մենք էլ մի քիչ ավելի թեթև թվաչափանի մենք էլ քաղաքացիական պատերազմ ունենք։ Հա, մենք ուղղակի լավ է, որ չունենք իրար սպանելու մեծ ցանկություն, ամերիկացիները արյուտես ունեցան։ Այնպես որ կարծում եմ, որ իհարկե մենք ուղղակի աշխարհակաղակական իրավիճակով պայմանավորված շատ վտանգված ենք եւ շատ ժամանակ չունենք հանրային համաձայնության ամերաշխության գալու ընդհանրություն ձևավորելու համար, մենք կարծում էինք, որ մենք ունենք այդ ընդհանրությունը, բայց արի ուտես, որ դա այդպես չէ, որովհետև հայերը բազմապիսի են եւ բազմազան, մենք ունենք տարբեր տեսակի հայեր, այլ մշակույթները ձևավորել են իրենց հայերի տեսակները, որտեղ հայերը համասփյուր ազգ են։ Ինչպես ունենք բարբարներ, այնպես էլ ունենք տարբեր հայեր։ Այո, տարբեր հայեր, մենք ունենք, ասենք, ռուսա հայեր, ամերիկա հայեր, եվրոպա հայեր, հայա հայեր, Բերուտա հայեր եւ Սիրիա հայեր, Պարսկա հայեր եւ այդ բոլոր հայերը ձևավորվել են իրենց մտածողության մի զգալի մասը, ձևավորվել է այն մշակույթների, հզոր մշակույթների մեջ, որտեղ իրենք ապրել են։ Եվ հիմա մենք պետք է այդ բոլոր հայերի միջև գտնենք համերաշխություն, ընդհանրություն, մեր սեփական ուտյունը ձևավորենք, որը դարձավ մեզ թվում էր, որ շատ հեշտ բան է, բայց արի ուտես այնքան էլ հեշտ բան չի, ընդհանուր լեզու կներեք, բայց կան հայեր, որ հայերեն չեն խոսում, բայց շատ ավելի շատ հայ են, քան որոշ հայերը, որ շատ լավ խոսում են, բայց դրանից դեմ ոչինչ չեն անում։ Պետք է հասկանա, թե որն է այն մեր ընդհանրությունը, եւ դա հեշտ գործ չէ։ Դրա լավագույն ներողություն, որ ընդհատում են, դրա լավագույն օրինակը համշենահայերն են։ Տես, նրանք շատ լավ հայեր են, շատ կազմակերպված, շատ հայրենասեր, հավատավոր, բայց քանի որ այդ մարդիկ մնացին հենց իրենց բարբարի շրջանակներում, իրենց հանրության շրջանակներում, այսօր մենք գրեթե չենք կարող համշենահայի հետ հայերեն խոսել։ Այո, իրենք մեզ չեն հասկանա, կամ մի քիչ ավելի շատ հասկանում, մենք իրենց ընդհանրապես չենք հասկանա։ Այո, բայց դե մյուս կողմից դարձալ, եթե մենք կարողանանք ստեղծել հայի տեսակի, մեր տեսակի այսպիսի համակրելի, հաճելի
Comunicațվող. Comunicațվող և ներառական դրսևորում, ideal. Նույն համշենահայերը կգան և մեզ կմիանան. Մենք պետք է դա կարողանանք անել, մենք պետք է հաղթարենք մեր տարբերությունները. Եվ դա պետք է Հայաստանի շուրջ լինի. Անպայման. Եթե քո երկիրը, մենք ունենք եզակի հնարավորություն այսօր, որը մենք գիտենք, որ բավականին վտանգված է, բայց մենք պետք է պիտ կանգնենք և չվախենանք, մենք պետք է ունենք եզակի հնարավորություն պահպանել մեր տեսակը, որովհետև այն ժողովուրդները, այն ազգությունները, որոնք չունեն պետականություն, այսօր իսկ ամենահզոր անգամ մշակույթ ունենալով, այո, այսօր իսկ շատ վտանգված են հենց այն պատճառով, որ այդ գլոբալ ընթացքը մարդաձևավորման, այդ գլոբալ մեսեջինգով, գլոբալ մտածողությամբ եւ այլն եւ այլն ուղղակի տանում է իրենց տեսակը, մաղում է եւ իրենք կորչում են։ Բայց եթե դու ունես մի բան, որ քո համար բացարձակ արժեքի, որ քո հայրենիքն է, առանց որի դու քեզ չես պատկերացնում, դու միանգամից ունենում ես ընդհանրության շատ հիմնարար մի բան, հատկանիշ։ Բայց միայն հայրենիքը, ինչ է հայրենիքը, այդտեղ մենք պետք է հստակ պայմանավորենք, թե ինչ է մեր հայրենիքը, որտեղ այն միայն տարածքը չէ։ Հայրենիք հավասար չէ տարածքի, այնտեղ շատ ավելի շատ բաներ կան։ Եվ այստեղ մենք պետք է գոնե, իմ կարծիքով, ելնելով մեր այսօրվա իրավիճակից, որոշենք, որ մեզ համար հավասար կարևոր է պետականությունը, որ ուժեղ պետություն ունենալը մեզ համար մեծ արժեք է։ Ընդ որում, երբ որ պետականության մասին խոսք է գնում, շատերը այն ասոցացնում են իշխանության հետ, որը որ սխալ մոտեցում է։ Վտանգավոր մոտեցում է։ Այո։ Ու ասեմ, որ դեպի այսպիսի բան, տոտալիտարիզմ, միապետություն ձգտող իշխանություններ սովորաբար իրենք են դա փորձում տարածել, այնտեղ մտածողություն, եթե մենք նայենք օրինակ Ռուսաստանի օրինակը, դա հստակ է, մենք Չինաստանի։ Հա, պետությունը դա պետությունը հավասար իշխանություն, իշխանությունը հավասար պետություն։ Ժողովուրդը ընդհանրապես չկա։ Այո, կամ այն կատարում է այսպիսի ոնց որ յենթակայի դեր։ Սպասարկուի։ Սպասարկողի, այլ ոչ թե հիմնականը։ Այո։ Որն է ավելի կարևոր։ Իմ տեսակետից դա հասկանալի միտում է, ինչու են իշխանությունը անում հասկանալ, որպեսզի իշխանությունը պահպանեն, որովհետև ցանկացած իշխանություն է այս պարագայը։ Եթե մարդկանց մոտ եւ միշտ կա բնակչության մի հատված, որ հենց այդպես մտածում է, և անկախ ամեն ինչից, անկախ նաև իրենց շահերից ամիջական, իրենք միշտ կքվիարկեն, կընտրեն այն իշխանությունը, որ այսօր է, որտեղ իրենց պատկերացմամբ իշխանությունը հավասար է պետության, իրենք չեն կարող քվիարկել իրենց պետության դեմ, ուրեմն պետք է գնան քվիարկեն իշխանության համար, դա եղել է միշտ, և կլինի այսօր, և կլինի վաղ, և բոլոր երկրներում, ասեմ, 30%-ը բնակչության, ըստ սոցիոլոգների, միշտ քվեարկում է ստատուս քվո պահպանելու համար, որտեղ իրենց մտածողության մեջ շատ արագ իշխանությունը արդեն չի տարբերվում պետությունից։ Եվ դա շատ հետաքրքիր բացահայտում է ինչ որ իմաստով, որտեղ ասենք իր բազմոցին նստած մեր միջին վիճակագրական հայը, երբ որ ասում է, ես չեմ գնա ընտրության, ես չեմ գնա այս իշխանությանը կամ այս ընդդիմությանը ընտրելու, ինքը չի հասկանում, որ ինքը ընդամենը քայլ անում է իր պետության դեմ։ Այո, գնա, չգիտեմ, այսպես արա, բայց գնա։ Գնա, մի բան արա։ Մի բան արա։ Ասենք, հա, բազմոցի նստելը շատ կոմֆորտ զոնա է շատերի համար, մանավանդ այսօր մեր միջին վիճակագրական հայերի, որ ավելի շատ իրենք իրենց ակտիվությունը, քաղաքացիական ակտիվությունը դրսևորում են սոցիալական ցանցերում, քան կյանքում, սովորական կյանքում։ Խոսքը աշխատանքի մասին չի, ոսկը մնացածի մասին է, որը այսօր մեր գլխավոր պրոբլեմն է։ Եվ արան շատ հետաքրքիր մի բան, ինչ որ ասեցիր, շատ տրամաբանական է, շատ ընդունելի է, բայց դրան պետք է հասնել, հնարավոր չի հասնել, ասենք օգտագործելով այս կախարդական արկղը, հեռուստատեսությունը կամ մեդիա ոլորտը, մեդիա ցանցեր եւ այլն եւ այլն, դրանով ոչինչ հնարավոր չի անել, դա պետք է անել առաջին դասարանից, մանկապարտեզից, ընտանիքից։ Իսկ մենք ունենք այդ, ինչպես ասեմ, այդ բանաձևը։ Պիտի փնտրենք, ու ասեմ, որ այս բանաձևը խնդիր է դարձել հիմա աշխարհում բոլոր պետությունների համար։ Խնդիրն այն է, որ այդ պետական մտածողությունը
ոնց որ մոդայից դուրս է եկել։ Եվ դա եկել է նրանից, որ ինչ որ առումով այս փուլում զարգացման աշխարհի տնտեսության կապիտալիզմը սկսել է հակասել պետականությանը։ Կապիտալիզմը պահանջում է գլոբալ շուկաներ, պահանջում է ունիֆիկացիա, նմանություն, պահանջում է հասանելիություն ամեն մարդու ուղեղի, անկախ լեզվի, մտածողության, եւ իրենք ուզում են գտնեն այս մարդուն եւ իրենը համոզեն, որ իրենց ապրանքը գնի։ Դա կապիտալիստի ոնց որ մեր ամենամեծ ցանկությունը։ Իսկ պետականությունը ենթադրում է ինչ-որ սահմանագծեր, ինչ-որ սեփական մշակույթ, սեփական վերահսկողություն եւ այլ սեփական ապրանքին առավելություն տալու։ Այո, այո, սեփականի հասկացություն, որը այնոր ասում ենք գնենք մերը։ Այո, այո, որը շատ առողջ է իր հիմքում, բայց հակասում է։ Հակասում է։ Հիմա դրա հետ մեկտեղ կարիս է երկրորդ խնդիրը, դա այն է, որ որքան մարդը ավելի միայնակ է, անկան ավելի շատ է սպառում։ Դա հայտնի փաստ է։ Նշանակում է պետք է հնարավորինս քայքայել ընտանիքները, հնարավորինս մարդուն թողել մենակ, որպեսզի այդ դեպքում ինքը անդադար լինելով չբավարարված, անհանգիստ, կփորձի անդադար սպառել մոտեցանք փլուզվող արժե համակարգին, հա՞։ Հենց դա է արժե համակարգի փլուզումը, դա շուկաների զարգացման եւ սպառման աճի ճանապարհին հիմնական բանն է, ոնց որ հանգրվանն է, որ արժե համակարգն է շատ հաճախ դրան հակասում, որտեղ մարդիկ երբ որ երջանիկ են, ոչ մի բանի կարիք չունեն։ Ուրեմն դա չպետք է ունենաս երջանիկ մարդիկ, որպեսզի իրեն կարիք ունենան։ Երբ որ իրեն կարիք ունեն, ինքը սպառում է։ Եթե մարդը կարիք չունի, ինքը չի սպառում։ Եվ այդ մտածողությունը ցավոք կա։ Երկրորդ խնդիրը, որ ունեն պետությունները այսօր, այն է, որ իրենք չեն հասցնում առավել այս մեր դարում շատ սրընթաց գործնական միջավայրի ետևից որոշումներն են ուշանում, ասենք մենք տեսանք Երևանի ինչ վիճակի հասավ խցանումների բանի տեսակետից, մինչև մեր Երևանի իշխանություն կարողացան գոնե մի քայլ անեն, որը դեռ շատ էլի շատ վիճելի է, վիճելի եւ թերի քայլ է, գոնե ինչ որ ձեւով այդ իրավիճակը վերահսկելու համար, եւ դա ընդհանրապես շատ բացահայտ օրինակներից մեկն է, թե ինչպես ասենք եթե անդրադառնանք արհեստական բանականության, նրա մասին, որ GPT-ի նման համակարգեր վաղը միսօր է հայտնվում շուկայում, իշխանությունները տեղեկացված են 5-6 տարի առաջ, որտեղ այն ժամանակ արդեն հասկանալի դարձավ, որ կա այս զարմանահրաշ երևույթը, երբ որ այս համակարգերը շատ խելոքանում են, երբ որ մեծ տվյալներ են իրենց մեջ պարփակում։ 5 տարի անցավ, այդ համակարգերը դուրս եկան շուկա, օրենսդրական տեսակետից ոչ մի քայլ չկարողացան անել իշխանությունները, որևէ երկրի, մենք չենք խոսում Հայաստանի մասին, փոքր երկրների մասին, մեծ երկրների կարող իշխանությունները ֆինանսավորում ունեցող երկրը չկարողացան։ Արամ, տեսեք, մի հետաքրքիր բան հիշեցի։ Նույն տրամաբանության մեջ է տեղավորվում նաև հասարակությանը, մարդկությանը, ժողովրդին ուղղորդելը դեպի սոցիալական մեդիա։ Կաշ հեռուստատեսություն, կա հեռուստատեսություն, որը ունի ավանդական աշխատավոչ, որը ունի գեղարվեստական մոտեցում եւ այլն։ Ընտանեկան դիտման մշակույթ, այսինքն մարդը գիտի, որ երբ որ ընտանիքով էլ այդ բազմոցին նստած, հա, ֆիլմ են դիտում, իրենք այդտեղ խնդիր չեն ունենա։ Անհարմար չէ զգասեպական երեխայի հանդեպ մարդկանց ուղորթեցին դեպի այս կախարդական փոճրիկ գործիքները։ Կտարտրեցին այդ էկրանը եւ բաժանեցին, ասցին ամենը հիմա կողքը։ Եվ ընտանիքում մենք բոլորս ենք հանդիպում, նաեւ մենք մեր սեփական ընտանիքներում։ Ընտանիքը, այսպես ասած, տանն է, անդամները տանն են, բայց տանը չեն։ Օջախ հասկացությունը գոյություն չունի։ Շատ նվազել է օջախ։ Նվազել է, հա, այսինքն կարող ապատային նախաճաշեն իրար հետ, բայց էլի սեփական պլանշետների մեջ սեփական կապերի, սեփական ոգևորությունների եւ այլն ընկալումների սեփական աշխարհներ, աշխարհներ, այո, ընդ որում դրանք վիրտուալ արհեստական աշխարհներ են, ասենք երեխաները առավոտից երեկո համակարգչային հեռախոսային խաղերի մեջ են, էլ իրականությունից հեռու, իրականությունից կտրված, սպորտից եւ փողոցի, թեկուզ մաքուր օդից, ես փողոցի մշակույթի մասին չեմ խոսում, քաղլիցի, չնայած դա էլ է կարևոր։ Հա, ռոմանտիզմ ունի որը։ Այո, որովհետև ասենք ժամանակին մենք բոլորս բակերում խաղում էինք, տարատեսակ խաղեր, որոնք իրենց մեջ ունեին նաև մարզական բաղադրիչ, սպորտային բաղադրիչ, որտեղ դրանք նստած խաղեր չէին։ Այսօր երեխաները մաքսիմում, եթե ծնողը կտանի զբոսնելու, զբոսնի,
Իսկ նվազատումն է դպրոցի այդ մի ժամը։ Այո։ Այո, ես չեմ ուզում ասել, որ ինչ-որ հստակ մտադրություն կա այդ ամենի հետ, բայց դա ուղղակի ընթացքն է այդպես ստացվում։ Եվ հիմա մենք պետք է հասկանանք, որ արդեն այն ժամանակն է, երբ որ ընտանիքը բնական էր, երբ որ մեր արժեքները ինքներեն աճում էին իրենց համար բարենպաստ միջավայրում, այդ ամենը շատ փոխվել է։ Հիմա շատ ագրեսիվ միջավայր է, որը փաստացի հարցակվում է քեզ վրա։ Եվ այդ հարցակվում են նաև։ Այո, եւ ասեմ, որ իհարկե, երբ այդ ալիքը կա, ցանկացած քո արտաքին թշնամիք, փորձի այն նաև զարգացնել, օգտագործել քո դեմ։ Երբ որ կա մի միջոց, հիմար պետք է լինես, որ դա չօգտագործես, եթե դու ունես արտաքին թշնամի, որ դեմ դու պետք է գործես։ Եվ դա էլ կա, այդ գործոնն էլ կա։ Մենք մի խոսքով տարբեր առումներով հիմա պիտի գիտակցենք, որ մեզ վրա, մեզ որպես, որպես հասարակություն, որտեղ հասարակությունը ոչ թե առանձին մարդկանց համախումբ է, այլ ենթակառուցվածքների, բաղադրիչների համախումբ է, չի կարող լինել հասարակություն, որ ուղղակի բաղկացած առանձին մարդկանցից, դա չի աշխատի։ Ինչպես եթե դուք հավաքեք միանգամից մի 10,000 մարդ միտեղ եւ փորձեք ինչ-որ բանի մասին պայմանավորվել, դա չի աշխատի։ Դուք պետք է ստեղծեք ենթակառուցվածքներ, պետք է անգամ հնդիկների, ամերիկյան հնդկացիների ռեզերվացիաները չաշխատեցին, միևնույն է, իրենք ինտեգրվեցին արտաքին աշխարհ։ Այո, այո, դու պետք է մարդկանց ինչ-որ, այսպես ասեմ, օրինակ հռոմացիները գիտեն, որ 100 մարդուց ավել չի կարելի հավաքել ջոկատ։ Այո։ Դրանից ջոկատները 100-ներից էին բաղկացած, որտեղ մարդիկ դադարում են մեկը մյուսին ընկալել որպես ընդհանրություն, եկ սկսում են ենթա ջոկատների բաժանվել։ Այսինքն առավելագույն միավորը լեգիոններ, որից ավել չպետք է լիներ։ Չպետք է լիներ։ Եվ բանակում դա արդեն վաղուց գիտակցված է, իսկ ամենաամուր միավորը 10 հոգուց է բաղկացած։ Եվ որտեղ մարդիկ կարողանում են իրա շատ սերտորեն ճանաչել։ Հիմա հասարակության մեջ հիմքային միավորը ընտանիքն է։ Ընտանիքների համախումբը գերդաստանն է։ Գերդաստանների համախումբը քաղաքն է կամ համայնքն է, գյուղն է եւ այլն։ Դրանց համախումբը գալիս է արդեն դառնում է հասարակություն։ Եվ մենք ոչ միայն պետք է ուղղակի մեզ տեսնենք որպես այս մեծ հասարակության մաս, մենք պետք է մեզ տեսնենք հասարակության մաս այդ բոլոր օղակների մաս լինելով եւ դրանց միջոցով գործելով։ Եվ եթե մենք դա չունենք, այդ օղակները սկսում են քանդվել։ Մեր հասարակությունը բնականաբար վերածվում է ամբողջ։ Պարակտվում է։ Այսինքն եթե ձեր կամ մեր բակ աղբանոցիա վերածվել, դա առաջի հերթին իմ եւ քո խնդիրն է։ Այո, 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 եւ դա նշան է, որ արդեն խնդիրը եկա։ Խնդիրը կա։ Արդեն։ Այո։ Լուրջ, արդեն մեր մեջ այդ բանը սկսել է, նշանակում է արդեն չունենք այդ համայնքը, մենք չունենք այդ պատկանելության զգացողությունը։ Իսկ եթե դու չունես պատկանելության զգացողություն քո ընտանիքում, քո շենքում, քո բակում եւ այլն, դու նաեւ կորցնում ես պատկանելության զգացողությունը քո երկրում։ Եվ հետո քեզ համար օթանավի տոմս գնելը եւ մի այլ երկիր բախտի հետեւից գնալը դառնում է համարյա ինքնաբերաբար մի բան։ Չէիր շփվում այստեղ, դուրս չէիր գալիս այստեղ, չես շփվի այնտեղ, դուրս չես գա եւ բավականին կոմֆորտ զոնայում։ Այո, եթե քո շփումը անգամ քո հարազատները հիմնականում Telegram-ով էր եւ Viber-ով Երևանում էր, անտեղից կշփվես, ի՞նչ տարբերություն։ Եթե դու քո հարազատների դեմքը տեսնում ես տարեկան մի անգամ հարսանիքին եւ այդտեղից հետո փախնում ես երկու անուշ միջոցառումից միջոցառում, այո, շատ ես գիրե փորը ցավում է, դա է քո միակ գացողությունը քո հայրենիքի հետ կապված, դու մնացած այլ զգացողություն չունես, եւ քո աշխատանքի տեղը մի օֆիս է, որ այդ օֆիսը կարող է նա ցանկացած տեղում, պարտադիր չէ որ լինի հենց այդ փողոցի վրա։ Եվ մենք այդ ամենամեծ վտանգը, որ իրականում ներքևից քանդում է հասարակությունները, դա այդ հիմնարար բաղադրիչների, որոնց մեջ մարդիկ դարերով ապրել են եւ կարողացել են ստեղծել, տեսեք, բոլոր պետությունները սկսել են ընտանիքներից։ Եվ եթե մենք հիմա տակը քանդում ենք, մենք չենք կարող հույս ունենալ, որ վերևինը կմնա, չի մնում, նայել է սկսում քանդվել։ Եվ մենք դա շատ լավ տեսնում ենք ոչ միայն Հայաստանի ու Միջնադարի վրա, մենք տեսնում ենք, թե ինչ խնդիրներ սկսել են նաև այլ երկրներում, որտեղ այդ ամենահիմնարար բաղադրիչը սկսել է նույն Ռուսաստանում քանդվել, այո, նույն Ռուսաստանում։ Եվ մենք 3 րոպե ժամանակ ունենք, փորձենք տեղավորվել այդ 3 րոպեի մեջ։ Ձեր ասացից ես եկա այն եզրակացության, միգուցե սխալ է, միգուցե ճիշտ է, որ մեր մոտ գրեթե բացակայում է հենց այդ իմաստով հանրակրթությունը։
ես չեմ ասում երեխաներին սովորեցնելը կրթել է, հանրակրթությունը, որտեվ ինքը ավելի մեծ հասկացություն է, քան զուտ դպրոցը կամ մանկապարտեզը։ Մեր հիմնական, ճիշտ եք ասում, մեր հիմնական խնդիրը հանրակրթության հետ կապված այսօր կայանում է նրանում, որ մեր ժողովուրդը չի վստահում մեր հանրակրթությանը։ Ինչպես մենք չենք վստահում շատ եւ շատ այլ կառույցների երկրում։ Ներերեցություն ժամանակին ուսուցիչը կիսա աստված էր։ Այո, աշակերտի համար։ Այո, այո։ Ամենակարևորը ընտանիքի եւ հանրակրթության հարաբերությունների միջեւ հանրակրթության ոչ թե կոնկրետ դպրոցի, այլ այդ կրթական համակարգի, որտեւ երբ որ դու կրթական համակարգի վստահում ես, եթե քո դպրոցը խնդիր ունի, քո համար դա մի արտառոց բան է, դու զարմանում ես, ասում ես՝ լավ, ինչու պետք է այսպես լինի։ Գնամ հարցը լուծեմ, բայց եթե դու գիտես, որ հանրակրթությունն է քարուքանդ եւ այնտեղ վստահության բաղադրիչ չկա, դու լուծում ես միայն քո երեխայի խնդիրը։ Գումար ես տալիս նույն ուսուցչին վարձում ես, որ քո երեխայի տարիքի պարապին։ Կամ, այսպես ասած, ժողովրդի լեզվով ռեպետիտոր ես վարձում, հա, կրկին ուսուց ես վարձում, եւ ստանում ես այն, ինչ ստանում ես, քո երեխան կտրվում է ընդհանուր համակարգից, չի արժևորվում կրթությունը, եւ հետո իր կյանքում էլ երբեք չի արժևորվում կրթությունը։ Եվ գնալով ավելի հաճախակի է դառնում օնլայն ուսուցումը, որը ես շատ վտանգավոր եմ համարում, շատ։ Այո, իսկ հանրակրթությունը պիտի լինի այնտեղ, եթե մենք ուզում ենք մնալ առողջ հասարակություն, որտեղ տեսեք, ժամանակակից մարդը, ինչպես ժամանակակից մարդը չի կարող ապրել առանց տեխնոլոգիաների, առանց արտադրական համակարգերի, առանց այն ամենի, ինչ արդեն հանդիսանում է այսօրական մարդու սովորական մշակույթը, առանց հանրակրթության, առանց մարդկանց վերատարդելման համակարգի, քո ազգի տեսակի վերատարդելման կենտրոնացած արդյունավետ համակարգի, չի կարող ստեղծվել ժամանակակից մարդը, ուղղակի կլինի քարի դարի մարդ։ Կամ կլինի արհեստական բանականություն։ Կամ կլինի արհեստական բանականություն, համաձայն։ Ոչ մի բանով չի տարբերվի նույն արհեստական բանականությունը։ Այո, հանրակրթությունը քո տեսակի, քո պետության քաղաքացու, քո ապագա սերնդի, որին դու կարող ես, որ հետ դու կարող ես առնչվել որպես սերնդ, եւ նշանակում է շարունակականությունը կապավ, նշանակում է հասարակության կայունությունը կապահովվի, այդ դրա գլխավոր բաղադրիչն է, համար մեկ եւ ամենակարևոր։ Եվ եթե մենք դա ոտքի վրա չկանգնեցնենք, մենք ապագա չունենք։ Եվ մենք համարյա թե մոտեցրեցինք ժամանակը հաղորդման ավարտին, ամենավերջում ես ուզում եմ որպես ապացույց քո ասացների հիշեցնել, թե մենք ինչպես հաղթահարեցինք 88-ից մինչև 2000 թվականների ծանրագույն վիճակը, որտեղ այն ժամանակ հանրությունը, հասարակությունը, ժողովուրդը, բակը, ընտանիքը պատրաստ էին եւ կարող էին դիմագրավել բոլոր այդ խնդիրները։ Այո, որը որ ես ցավոք վստահ չեմ, որ հիմա մենք շատ ավելի ուժեղ ենք որպես հասարակություն, այն ժամանակ դինելով որպես պետություն, թույլ եւ ոտքի կանգնող պետություն, մենք որպես հասարակություն շատ ուժեղ ենք, որովհետեւ մենք ունենք մեկս մեկին օգնելով, թիկունք տալով եւ թե հաղթանակ եղավ, թե այդ վիճակից դուրս գալու հնարավորություն ստեղծվեց, որ գրեթե ոչ ոք չէր հավատում։ Հուսանք, որ օրերից մի օր ամեն դեպքում մենք կընկալենք դա եւ կձգտենք դեպի դա։ Հուսանք եւ անենք դրա համար ամեն բան։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում հյուրընկալվել էր ԱԻՓ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արամ Փախչանյանը։ Ամնայն բարի ձեզ։